սկիզբով չափ կրճատել եմ ելույթս նաև չկրկնվելու համար, այդ իսկ պատճառով կկարդամ նաև էմոցիաներից խուսափելու համար. Այսօր 10 տարի հետո կարող ենք արձանագրել, որ մարտի 1-ի հանցագործությունների արդար քննության և արդյունքի առումով գտնվում ենք զրոյական կետի վրա, այսինքն ոչ մի քայլ առաջ չի կատարվել, ինչ ենք փաստագրում, փաստորեն ոչինչ, իշխանությունն ապօրինի զավթած խումբը, փոխանակ զբաղվեր հանցագործությունը կազմակերպողներին և իրականացնողներին բացահայտելով, զբաղված է անմեղ մարդկանց ձերբակալելով իր ապօրինի գոյությունը երկարաձգելու համար, որքան որ հնարավոր է։ Որևէ մեկը արդյոք կասկածում է, որ 10 տարվա ընթացքում մի 10 անգամ կարելի էր այս դատավարությունները սկսել և ավարտել։ Կարծում եմ ոչ, և այդ թվում ՀՀԿ-ի իմ հարգելի նաև գործընկերները։ Այնինչ, դրա փոխարեն այսօրվա իշխանությունները զբաղված են չափածուցված կեղծ մեղադրանքներով, կեղծ վկաներով, համապատասխանաբար նաև կեղծ վկայություններով նոր քրեական գործեր թխելով, անազատության մեջ պահելու համար այն մարդկանց, որոնք սպառնում են իրենց իշխանության երկարաձգմանը։ Այդպիսի մարդիկ են Գաղտնիկ Չի, Սամվել Բաբայանը, Ժիրայր Սեֆիլյանը, Շանթ Հարությունյանը, շատերը, Սասնա Ծրերի զգալի հատվածը, որոնց միակ մեղքը այլախոհ լինելն էր և մարդու քաղաքացու իրավունքների պաշտպանությանը և այդ պայքարի հիմքերում կանգնելը։ Ինչպես 2008 թվականը ուներ իր տխուր նախադեպը, միգուցե ոչ համաչափ նախադեպը զոհերի առումով, 2008-ը ինքն նույնպես դարձավ նախադեպ հետագայում այլ նմանատիպ կեղծիքների և կեղծիքներով իշխանության գալուն։ 90-ականների ազգային այդ հրաշալի զարթոնքի ֆոնին ամենամղձավանջային երազում հնարավոր չէր պատկերացնել այսպիսի մասշտաբային այլասերում, որը պսակվեց չտեսնված նախադեպը չունեցող հայաթափությամբ։ Կոռուպցիայի ապօրինությունների մեջ թաղված իշխանությունները մարտի 1-ով ապահովեցին իրենց իրավահաջորդությունը կլանի ձեռքում պահելով իշխանությունը թեկուզ զոհերի արյան գնով։ Որևէ մեկը կասկածում է արդյոք, որ 2013 թվականին, եթե չլիներ Ռաֆիի ճակերտների մեջ ահոթելը, ապա 2008-ի մարտի 1-ը պայմանական կրկնվելու էր ապրիլի 9-ին 13-ի։ Վստահ եմ, որ որևէ մեկը չի կասկածում, և թող ոչինչ, որ շատերը նաև զարմանալիորեն ՀՀԿ-ի կուսակցության անդամները Ռաֆիին մեղադրում են աղոթելու մեջ։ Մենք խուսափեցինք մեկ ևս մարտի 1-ից։ Մեծ մտածողներից մեկն էլ ասում է, որ պատմությունը չի սովորեցնում, պատմությունը մի օր հաշվ է պահանջում։ Եվ որպեսզի նույն սխալները անընդմեջ չգործենք, մենք պարտավոր ենք ոչինչ չմոռանալ։ Պարտավոր ենք հասնել նրան, որ դատարանի առաջ կանգնեն մարտի 1-ի իրական կազմակերպիչներն ու մեղավորները ամենաբարձր մակարդակով, բայց հիմա ոչ թե 2040 թվականին։ Ասում են, սպանված մարդկանց հոգիները խաղաղվում են միայն այն ժամանակ, երբ մարդասպանները կրում են իրենց արժանի պատիվը։ Շուտապույտ խաղաղություն են մաղթում սպանվածների հոգիներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին։